Ողջույն իմ սիրելի փոքրիկներ, մեր այսօրվա դասղիկի ժամը անցկացնելու ենք մի քիչ արտասովոր ձևաչափով, թեման է ճանապարհային երթևեկության կանոնները, որովհետև մայիսի 3-ը նվիրվում է ճանապարհային երթևեկությանը եւ ուզում եմ նշել, որ ամբողջ հանրապետությունում է անցկացվելու այս դասաժամը, հանրապետության բոլոր դպրոցի աշակերտները մասնակցելու են։ Այնպես որ ուշադիր եղեք եւ սկսենք մեր դասը։ Կիսեմ իմ էկրանը։ Գեղեցիկ, գունեղ տեսանյութ ունենք պատրաստած, դիտելու ենք տեսահոլովակներ, դիտելու ենք մուլտֆիլմ եւ քննարկելու ենք, թե մենք ինչ գիտենք ճանապարհային անվտանգության մասին։ Չէ՞ որ ճանապարհային անվտանգությանը բոլորս ենք առնչվում եւ որպես հետնյոտ եւ որպես վարորդ։ Ես կարծում եմ ձեզանից շատերի հայրիկները, մայրիկները մեքենաներ ունեն եւ վարում են։ Այդպես է։ Հա, ու մայրիկն է մեքենա վարում։ Իմ։ Ահա։ Ում հայրիկն է մեքենա վարում։ Իմ։ Ահա, կարծում եմ շատերի։ Եղավ, դե սկսեցինք երեխաներ, մայիսի 3-ը ինչպես ասեցի ճանապարհային անվտանգ երթևեկության օրն է, անվտանգության օրն է եւ ամբողջ հանրապետությունը այսօր խոսելու է ճանապարհային անվտանգության մասին։ Իսկ թե ինչի մասին ենք մենք այսօր խոսելու։ Տեսեք, ահա, առաջինը երթևեկելիս արագության գերազանցման դեպքերի նվազեցում։ Այսինքն սա ինչ է նշանակում, որ երթևեկելիս արագության գերազանցման դեպքերի նվազեցնում, ով կարող է ինձ ասել, այս թեմայի շուրջ, ինչի մասին ենք մենք խոսելու։ Արագության գերազանցում։ Վտարների։ Հա? Երթևեկելիս արագության վթարների մասին։ Այո, միգուցե եւ վթարների մասին։ Այստեղ մեզ դեռ միացող աշակերտներ կան, սպասողներ կան, չէ, չկան։ Լավ, ահա, իսկ ամրագոտիների կիրառման մասին էլ ենք խոսելու, ով գիտի ամրագոտիների կիրառման մասին ինչ-որ մի բան։ Ասա Անժելա։ Եթե ամրագոտին չկապեք, կարող եք խփել մեքենա եւ կարող եք հարված ստանալ։ Հարված ստանալ, լավ, այսինքն անցակալի վթարներից խուսափելու համար անպայման պետք է կապել ամրագոտի։ Շատ ճիշտ է։ Ոչ ստապ վիճակում ավտոմեքենա վարելու դեպքերի մասին ենք նաև խոսելու։ Դա իրենից ինչ է ներկայացնում, ոչ ստապ վիճակում։ Արմինե ջան, լսում եմ քեզ։ Չպետք է ոչ ստապ վիճակում նստել ղեկին, կարող ենք վթարի ենթարկվել։ Վթարի ենթարկվել, այո։ Եվ վարորդին շեղող գործոնների նվազեցման մասին էլ ենք խոսելու, այն գործոնները ձեզ ինչ է կարծում, ինչ գործոններ կարող են լինել վարորդին շեղող։ Հեռախոս։ Օրինակ հեռախոսը, այո, հեռախոսով չի կարելի խոսել մեքենա վարելիս, ճիշտ է։ Շատ լավ, դե եկեք անցնենք առաջ, այս 4 հիմնական կետերի մասին ավելի մանրամասն զրուցելու համար։ Ահա։ Հիմա կդիտենք մի տեսանյութ։ Հիմա կդիտենք մի տեսանյութ, հետո քննարկումը կկատարենք մեր։ Բոլոր էկրանը լավ տեսնում են, չէ՞ երեխաներ։ Այո։ Այո։ Շադիր։ Այո։ Այո։ մասին մտածելիս զգում եմ նոր խվազ գաթայի, դաշտային ծաղիկների և հեքիաթների բույրը։ Դուրս թռչեմ մեքենայից
եւ վազեն տատիկի մոտ։ Պիտ գրկեմ եւ զգամ իր ձեռքերը, դրանից լավ ինչ կարող է լինել։ Կապի մի փոքր խնդիր կա։ Քաղցրս արդեն տատիկին ես գրկում։ Դե արագ ամրակապիր ու գնացեք։ Ապա երեխաներ, այս տեսանյութը դիտելիս մենք ինչ սովորեցինք եւ ինչ իմացանք։ Առաջին տեսանյութը դիտելիս ինչ սովորեցինք եւ ինչ իմացանք։ Մարիջան, ասա, տեսնում եմ ես քո ձեռքը, Մարիջան, խոսիր։ Որ պետք է ամրագոտիները կապել։ Ճիշտ է։ Այսուհետ բոլորս անխտիր երթևեկելիս պետք է կապենք ամրագոտիները, ճիշտ է։ Շատ լավ, դիտենք երկրորդ տեսանյութը։ Ինչպես ինձ պապս էր ասում, իսկ իրեն իր հերթին իր պապը, ցանկացած լեռան գագաթից կա երկու ճանապարհ։ Մեկը կարճ եւ արագ, իսկ մյուսը ճիշտ երկար եւ դանդաղ։ Ուզում ես ծորանը թարսանեքին ապարել։ Ուրեմն ընտրիր երկրորդը։ Դանդաղ գնա, որ հեռու հասնես։ Դիտեցինք երկրորդ տեսանյութը եւ երեխաներ, այս երկրորդ տեսանյութը դիտելիս մենք ինչ սովորեցինք։ Ինչ կարևոր բան սովորեցինք երկրորդ տեսանյութից։ Ով կասի, ասա Մարիջան։ Որ պետք է դանդաղ վարել։ Պետք է դանդաղ վարել։ Շատ ճիշտ նկատեցիր, որ պետք է դանդաղ վարել։ Ահա, անցնենք երրորդ տեսանյութը դիտենք։ Մի փոքր ինտերնետի խնդիր կա, ծանրաբեռնված է, տեսանյութերը բավականին ծանր են, դրա համար կախում է։ Իրելիս, մենք ճաշակել ենք չքնախտինի, ինովցած ենք, և մեզ հետ են մեր երեխաները։ Խնդրում եմ անջատես շարժիչը, ես հիմա տաքսի կպատվիրեմ և մենք ուղևորվենք դեպի տուն, և կշարունակենք վայելել մեր ընտանեկան խնջույքը։ Շատ լավ, ապա Մարիամը ձեռք է բարձրացրել, Մարիամ կասես ինչի մասին էր այս երրորդ տեսանյութը։ Որ չպետք է մեքենա վարելուց ալկոհոլ օգտագործել։ Ճիշտ է, ոչ ստապ վիճակում չի կարելի մեքենա վարել։
Շատ լավ, դիտենք վերջին 4 տեսանյութը, հետո այլ տեսանյութեր եմ պատրաստել ձեզ համար։ Հարգելի բարոյ։ Ձեզ հետ է խոսում ձեր պահապան հրեշտակը։ Ես իսկապես ներողություն եմ խնդրում ուշադրությունը շեղելու համար, սակայն ընդունեք, որ ինքներդ էլ վարելու ընթացքում շեղվում եք։ Երբեմն ես էլ եմ դեսպես շեղվում։ Պատահում է։ Հաղորդագրություն եմ ստանում, զանգեր։ Բայց իմ և ձեր շեղվելու միջև մի մեծ տարբերություն կա, հետևանքները անդառնալի են միայն ձեզ համար։ Լավ, երեխաներ, Լինան, Մարիամը, Դավիթը ձեռք են բարձրացրել, Լինա լսենք քեզ։ Ես իմացա, որ ավտոքշելու ժամանակ պետք է ուշադիր լինել։ Լինել ուսադիր, այո, Դավիթ դու ինչ իմացար։ Որ պետք է ավտո վարելուց ուշադիր լինել։ Ահա, Արմինե ջան, քեզ էլ լսենք, դու էլ ես ձեռք բարձրացրել։ Պետք է ղեկին ուշադիր լինել եւ չշեղվել, քանի որ կարող ենք ավտոբթարի ենթարկվել։ Այո, կարող ես վթարի ենթարկվել։ Այստեղ էլի ձեռքեր ունենք, Մարիամ քեզ էլ լսենք։ Պետք է մեքենա վարելուց ուշադիր լինենք եւ խուսափենք վթարներից։ Շատ լավ, իսկ ինչ ես հասկանում ուշադիր լինել ասելով, ինչ չանել։ Ես հասկանում եմ, որ պետք չէ արագ վարել, թե ուշանում ես, թե չես ուշանում, պետք է դանդաղ մեկ։ Դա արագ վարելու հետ կապված չէ, իսկ ուշադրության հետ կապված, ինչ եք հասկանում։ Արմինե ջան, ասա տեսնեմ։ Պետք է զբաղվել հեռախոսով։ Չպետք է զբաղվել հեռախոսով։ Այլ հանգամանքներ շեղող կարող են լինել, միայն հեռախոսն է, որ կխանգարի վարորդին։ Տիգրան։ Չի կարելի ծխել մեքենայի մեջ։ Այո, նաև ծխել չի կարելի։ Էլ ինչ չի կարելի, երբ դուք ձեր ծնողների հետ Մեքենա վարել չի կարելի։ Հա? Այդ ձեր ծնողների հետ երթևեկում եք, կարելի է անընդհատ հարցեր տալ, շեղել վարորդի ուշադրությունը, իհարկե ոչ չի կարելի, չէ։ Ոչ։ Ահա։ Կարող եք անընդհատ ինչ-որ բաներ մատնացույց անել եւ ստիպեք հայրիկին կամ հայրիկին, ով մեքենա է վարում, նայե այդ ուղղությամբ։ Կարող եք, իհարկե չէ կարող։ Այսինքն շեղվելու միջոցները բավականին տարբեր են։ Մարիամ, քեզ էլ Չի կարելի հայրիկին բարկացնել մեքենա վարելուց։ Ճիշտ է, այո, բարկացնելը նույնպես կարող է շեղել վարորդի ուշադրությունը։ Լսում եմ քեզ, Անժելա։ Չի կարելի մեքենայի մեջ նույնիսկ բարձր երաժշտություն լսել։ Կարծում ես, որ բարձր երաժշտությունը նույնպես կխանգարի, ինչպես կխանգարի, կբացատրես։ Այն բարձր երաժշտության արդյունքում կարող ես դիմացի ազդանշանները չլսել, չէ։ Այո։ Ահա, շատ լավ։ Վթարի ենթարկվել։ Այո, դա էլ կարող է դառնալ վթարի պատճառ։ Շատ ճիշտ նկատեցիք երեխաներ։ Ես հիմա ուզում եմ ձեզ մի փոքրիկ տեսանյութ ցուցադրել, որը բավականին հետաքրքիր է,
մանկապարտեզի երեխաների կողմից է սա պատրաստվել, իրենք ինչպես են պատկերացնում անվտանգ երթևեկությունը եւ երթևեկության կանոնները, ուշադիր եկեք դիտենք։ Մինչ տեսանյութը կսկսի, ես ուզում եմ իմանալ, Նատալիա այստեղ ես։ Ես կարծես թե միացրել էի Նատալիին, բայց չեմ տեսնում այս պահին։ Դե դիտենք տեսանյութը։ Երեխաներին իմացանք, որ լուսակիրը քանի գույն ունի։ 3 գույն եւ առաջի գույնը Ձյաննան ձեռք է բարձրացրել, Ձյաննա առաջի գույնը որն է։
Կարմիր։ Ահա, եւ ինչ է խորհրդանշում կարմիր գույնը։ Երբ որ Կարմիրները պետք է կանգնեն։ Ահա։ Այսինքն երբ կարող եք դուք փողոցը անցնել երեխաներ, երբ որ կանաչ լույսի ժամանակ։ Այո, երբ որ կանաչ լույսը վառվում է։ Ահա, երբ որ վառվում է կանաչ լույսը, միայն այդ դեպքում դուք կարող եք անցնել փողոցը, ճիշտ է։ Ուրեմն առաջին կանոնը ո՞րն է երեխաներ, որ փողոցը խաղահրապարակ չէ։ Դուք ինչ տեսաք, որ անգետիկը խաղում էր փողոցում եւ դարձավ վթարի պատճառ, ճիշտ է։ Այո։ Ահա, սա մենք գիտեինք եւս մեկ անգամ կրկնեցինք, որ փողոցն անցնում ենք միայն այն դեպքում, երբ վառվում է կանաչ լույսը։ Ահա, փողոցն անցնելու ենք միայն հետիոտնային անցումով։ Հետիոտնային անցումը այլ կերպ դուք ինչպես եք անվանում։ Այ տեսակ սկզբում անգետիկին թվաց, թե այդ հատվածում զեբրն է անցել։ Այ դուք ինչպես գիտեք այդ հետիոտնային անցումը։ Դուք ինչպես եք անվանում։ Հա? Զեբրի այո, այն սև եւ սպիտակ զոլերի վրայով։ Այսինքն հետիոտների անցման համար նախատեսված հատուկ վայրով, չէ՞։ Իսկ եթե կան գետն անցումներ, վերն անցումներ, ցանկալի է օգտվել դրանցից, որպեսզի ճանապարհային վթարների պատճառ չդառնաք։ Ահա, եւ ոչ մի դեպքում կարմիր լույսի ժամանակ չպետք է հատեք փողոցը։ Մինչև ճանապարհի եղերագելի մաս մտնելը անպայման անհրաժեշտ է նայել դեպի ձախ։ Ահա, պարտադիր պետք է նայենք դեպի ձախ, չէ՞, եթե մենք ուզում ենք փողոցն անցնել, պարտադիր պետք է նայենք դեպի ձախ, տեսնենք, որ մեքենա մոտակայքում չկա, լույսներ ինչ գույն պետք է վառվի, որ կարողանանք անցնել։ Կանաչ։ Մյուս կանոնը։ Ես հասկացա, ես ամեն ինչ հասկացա, ականել եթե ծնգանունները, հասկացա նաև, որ պետք որպեսզի չոչնդոտեն երթևեկություններ, ապրես անգետի,
Երեխաներ, կարևորը մենք սովորեցինք բոլոր այն կանոնները, որոնց մենք պետք է անպայման հետևենք, որպեսզի անվտանգ երթևեկենք, ճիշտ է։